երեկ Ազգային ժողովը Նիկոլ Փաշինյանի հայտարարություններին, վարքագծին ինչ գնահատական կտաք, նաև ասեց, որ օրինակ եթե մամուլի հրապարակումներին հետևենք, ի դեպ հղում արել ձեզ, ասեց ամիսը մեկ մամուլի հրապարակումները ծաղկաքաղ եք անում, տալիս են կոռուպցիայի վերաբերյալ և այլն, ռուսական շպիոնների հինգերորդ շարասյան վերաբերյալ, տալիս են Նիկոլ Փաշինյանին, ասաց կտանեն պատվանդերը կլցնեն ՄԱԱԱ-ի, այս սպառնալիքը ում էր ուղղված, ինչի համար էր։ Վարչապետը խոսել է մամուլում տեղ գտած կոռուպցիայի մասին հրապարակող ինֆորմացիայի մասին։ Անվտանգության խորհրդի գրասենյակը հավաքագրում է այդպիսի բոլոր հրապարակումները, միասնական զեկույց է կազմում, ամբողջական զեկույց է կազմում և տեղեկացնում է վարչապետին։ Վարչապետը խոսել է սրա մասին, և այս աշխատանքը մենք երկար ժամանակ կատարում ենք և պարբերաբար բոլորի վերաբերյալ, այսինքն կոռուպցիայի մասին մամուլում տեղ գտած հնարավոր բոլոր ինֆորմացիան, կարող են լինել ինֆորմացիաներ, չեմ ուզում պնդել, բոլորի վերաբերյալ և հիմնական ուշադրությունը մեր բնականաբար նաև կառավարության անդամների, թիմ մարմիններում աշխատող քաղաքացիների, այսինքն բոլոր այն հրապարակումները ամենայն հավանականությամբ, որ դուք էլ եք տեսնում, այդ հրապարակումների մասին, երբ որ հրապարակում է լինում, մենք հավաքագրում ենք, զեկույց ենք կազմում և ներկայացնում ենք վարչապետին։ Խնդրեմ, եկեք հաջորդ հարցը, էլի։ Նիկոլ Փաշինյանը մինչ այդ մեկ հարցի պատասխանելով ասաց, որ ինքը ոչ դատախազ է, ոչ քննիչ է, Նորքի թաղապետի, հա, հարցի վերաբերյալ և ոչ պատգամավոր, հետո ասում է, սաղիք կտանեմ, լցնեմ ԱԱԱ պատվալը։ Սա հակասություն չի, ԱԱԱ պատվալ լցնելու լիազորություն արդյոք ունի Հայաստանի վարչապետը, ի վերջո իրավապահ համակարգ գոյություն ունի, որը պետք է դե ֆակտո անկախ։ Ամենայն հավանականությամբ իրավապահ համակարգի միջոցով են նկատի ունեցել։ Խնդրեմ, հաջորդ հարցը։ Պարոն Գրիգորյան, նախ անվտանգության խորհուրդը ինչ կապ ունի այդ հանրահավաքների հետ, ոչ ուժային կառույց է, ոչ իրավապահ կառույց է, կես մասը։ Եվ Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը վիրավորանքների մեջ բերել համբար կամ ասես վիզը կտրելու նշան ցույց տալը, դուք ինչքանով եք համարում որպես հեղափոխության նախորդների կանգնեցման, դա ինչքանով եք սա համարում հեղափոխական պաշտոնյաների վայր, արդյոք դուք էլ չեք ընդունում Սերժ Սարգսյանի, Ռոբերտ Քոչարյանի իշխանության ճանապարհը։ Միանշանակ մենք չենք գնում այսպես կոչված նախկինների ճանապարհով։ Ինչն է պատճառը, որ Անվտանգության խորհրդի գրասենյակը սրանով զբաղվում է, որովհետև կոռուպցիան մենք համարում ենք մեր ազգային անվտանգությանը սպառնալիք, մեր քայլեր ենք ձեռնարկում, որպեսզի կոռուպցիայի դեմ, քանի որ կոռուպցիայի դեմ պայքարը կառավարության համար առաջնահերթություն է և Անվտանգության խորհուրդը նաև դրա շրջանակներում աշխատանքներ է կատարում և հրապարակումները, որոնք կան մամուլում, այդ հրապարակումների մասին մենք հավաքագրում ենք և տեղեկացնում ենք նաև զեկույցով վարչապետին, համարելով, որ կոռուպցիայի դեմ պայքարը առաջնահերթություն է և ազդում է Հայաստանի անվտանգության վրա։ Այսքանը։ Խաղաղության պայմանագրի հետ կապված կա արդյոք առաջընթաց, թե ոչ սրա բանակցությունների ինչ։ Որևէ նոր բան չկա, այնինչ հրապարակային եղել է, կարելի ասել, այդքանն է։ Եթե որևէ նոր բան լինի, բնականաբար մենք կտեղեկացնենք հանրությանը։ Շնորհակալ։ Ներկայացրել եք արդյոք Մոսկվայում իր կյանքին վտանգ սպառնում է, թե ոչ, ուսումնասիրություն կատարվել է, հաշվի առնելով, որ Ցանկացած սպառնալիք, եթե լինում է, մեր ազգային անվտանգության ծառայության և մնացած այլ կառույցները ցանկացած իրավիճակի հետ կապված անվտանգությունը գնահատում են, եթե սպառնալիք է լինում, բնականաբար տեղեկացնում են։ Շնորհակալություն։